Ողջույն բոլորին, դուք Քրոնոմանիա AM ալիքում եք եւ ձեզ հետ է Արմանը։ Այսօր մենք կխոսենք մի փոքր երևի ոչ այդքան է սպասված, բայց ժամացույցների տեսակներից մեկի մասին, պատի ժամացույցներից Bulova այս մոդելի մասին։ Ես գիտեմ, որ այսօր պատի ժամացույցները առաջվա նկատ ունեմ նշունի 10 տարի առաջվա, այլ երբ մի 100 տարի առաջվա կամ նույնիսկ 60-70 տարի առաջվա նման այդքան պոպուլյար չեն, չնայած երբ բոլորիս տանը կա պատի ժամացույց, բայց վերջիններս արդեն ինչպես որոշ դեպքերում ձեռքի ժամացույցները արդեն ինչ-որ աքսեսուարի մի մաս են դարձել, այսինքն սենց տնային աքսեսուարի մի մաս են դարձել եւ նույնիսկ ամենասենս սիրուն լավ ինչ-որ մոդելները, որոնք հատուկ ինչ-որ դիզայներական ոճով լուծումներով կան եւ մեր տներում կախած են պատերից, գրեթե բոլորն էլ կվարցային են։ Այսինքն ան ժողովրդի լեզվով ասած element-ով, այս մարդկոցով։ Ինչի համար, որտեւ այդպես համ ավելի թեթև են, համ ավելի ավելի հուսալի բանի առումով, աշխատանքի առումով եւ ասենք կվարցային ժամացույցների պլյուսը, ամենամեծ պլյուսը նաեւ որ իրանք բացի այս ուրեժան են, իրանք նաեւ սերվիս չեն պահանջում, այսինքն լրացուցիչ ինչ-որ ժամանակ առ ժամանակ, ոնց ասեմ, պահանջում են, բայց շատ ավելի ուշ, քան մեխանիկական ժամացույցները։ Օրինակ, եթե մեխանիկական նույնիսկ ամենալավ ժամացույցները, այսօր մաքուր մեխանիկական ժամացույցները շվեյցարական, ասենք, լյուքս դասի, հա, պահանջում են 3-ից 4 կամ 5 տարին մեկ սերվիս կամ նույնիսկ ռեպասաժ, կամ ասենք լավ որոշ արտադրողների մոդելներ, գուցե ավելի ուշ, ասենք 10 տարին մեկ, հա, ինչ որ սերվիս են պահանջում, ապա կվարցային ժամացույցները, չգիտեմ, եթե պահանջում են երևի մի 100 տարին մեկ, չեմ կարծում, որ եթե ասենք նորմալ պայմաններում տանը պատի կախովի ժամացույց ունեք, ու ինքը ոչ փոշի է տեսնում, ոչ անձրև, ոչ ձյուն, ոչ ինչ-որ ջերմաստիճանի կտրուկ փոփոխություններ, ապա չեմ կարծում, որ մոտակա 100 տարում իր համար կարիք լինի սերվիսի կամ ռեպասաժի։ Ինչևէ, ասեմ, բայց որ այսօր շուկան նույնպես շատ բազմազան է եւ պատի ժամացույցների եւ սեղանի ժամացույցների, որոնք շատ ավելի քիչ են մեզանում հարգված, ընդունված, սակայն այսօր էլ կան շատ հետաքրքիր մոդելներ, սկսած ռուսական արտադրողներից, վերջացրած գերմանականներից, ես հույս ունեմ, մի օր մենք առանձին կանդրադառնանք սեղանի ժամացույցներին։ Ինչև պատի ժամացույցներ, ասենք, դες ասեմ, որ պատի ժամացույցները յուրահատուկ հետաքրքրություն է ներկայացնում կոնկրետ ինձ համար, որտեղ մի ուրիշ էսպիսի կախրդանք կա այդ ամենիշի մեջ, հա, օրինակ այս ժամացույցը որ նայում ենք դասական ոճի, երևի բոլորս հիշում ենք ինչ որ տարբեր հեքիաթներից կամ մուլտիկներից, դրվագներից, ոչ չգիտես ինչի գալիս է այն Չուդովիշի Կրասավիցա այդ մուլտիկը, չնայած որ ընդդեղի ժամացույցը սեղանի ժամացույց է այդ կերպարներից մեկը, բայց դա է գալիս չգիտես ինչի, բացի դրանից ես ինքս էլ շատ մեծ սիրահար եմ կանգնովի ժամացույցներին, որ սենց մեծ կան է, սենց փայտից, սիրում, սենց բանով, կորպուսով, բարձր, մեխանիկական ժամացույցները, սենց գիրաները կախված, որ տարբեր ձայներ են հանում եւ այլն, շատ սիրում եմ դրանք եւ պլանավորում եմ մի հատ ինձ համար ձեռք բերել այդպիսին, մի քանի աչքի տակ ունեմ, իմիջիալից ասեմ, որ կան վաճառքում Հայաստանում նույնպես կարելի է գտնել հին նմանատիպ ժամացույցներ, որքանով են իրանք ճշգրիտ աշխատում կամ նորմալ աշխատում, դա ասել չեմ կարող, ամեն դեպքում դրանք լավ հին են լինելու, եթե գտնեք այդ, բայց ոնց որ ասում են ժամացույցների մասով ճշգրտությունը ժամացույցի մասին չի, հատկապես մեխանիկական։ Ինչևէ, այս մոդելի մասին շատ հետաքրքիր է, այս մոդելը ես Հայաստանից չեմ գնել, որովհետև Հայաստանում ցավոք նման մոդելներ չեք գտնի։ Ես կարող եմ ձեզ միանգամից ասել, լավագույն բանը, որ դուք Հայաստանում կարող եք գտնել ժամացույցներից, ինչ որ դիզայներական լուծումով հետաքրքիր, ինչ որ մոդեռն, այսպես վիճակների մեջ ժամացույցներ են պատի, որոնք կտարբերվեն այս սովորական կլոր ժամացույցներից,
դրա համար ցավոք չեք գտնի։ Այս ժամացույցը, որը ես քիչ հետո քիչ ավելի մոտիկից ներս դուրս ցույց կտամ, ինքը հանրահայտ ամերիկյան Bulova ժամացույցային բրենդի արտադրանքն է։ Միայն թե տարբերությունը նաև որ այս մոդելները, այսինքն պատի ժամացույցները Bulova-ի, իրենց արտադրությունը կարծես թե հիմա ամբողջովին տեղափոխվել է Չինաստան, եւ դուք կարող եք ծանոթանալ, ասենք, մոդելներին Bulova Clocks իրենց կայքում, կարող եք ուղղակի Google-ել Bulova Clocks եւ կգտնեք կայքը հենց պատի ժամացույցների, որոնք որ արտադրում է Bulova ֆիրման։ Bulova-ն ամերիկյան է, հանրահայտ մեծ պոպուլյարություն հեղինակություն վայելող ժամացույց արտադրող բրենդներից է, որի շատ մոդելներ այսօր էլ շատ պոպուլյար են եւ որի մոդելները հայտնի են նաեւ տիեզերքում իրանց գտնվելով եւ նորմալ աշխատելով, ոնց որ օրինակ Omega-ի ժամացույցները, Moonwatch-ը կարծես թե, հա։ Ինչևէ, սա կվարցային ժամացույց է, դուք կարող եք խախտվել այդ աչու ձախանող ուրեմն մայատնիկով, բայց սա մեխանիկական չի։ Սա կվարցային ժամացույց է, որը գործի է դրվում 3-2 տարբեր տեսակի մարտկոցներով կամ էլեմենտներով, եթե այդպես մեր ժողովրդական լեզվով ասենք, կենցաղ, ճիշտ։ Ինչու 3, որտեղ դրանցից մեկը սովորական փոքր մենամենա ստանդարտ չափի մարտկոցը նախատեսված է հենց ժամացույցի համար, որ սովորաբար լինում է մնացած բոլոր պատի ժամացույցների մեջ կամ նույնիսկ որոշ, ասենք, հեռակառավարման վահանակների մեջ, բայց այն շատ բարակներից չէ, այն միջին չափից, որ ստանդարտ լինում է։ Մնացած երկուսը ավելի մեծ են եւ մեկը նախատեսված է հենց այդ աջ ու ձախ անող մայատնիկի համար, որը կարող եք տեսնել այնտենց արֆայի տեսքով ստիլիզացիա ունի, իսկ մյուսը նախատեսված է երաշտության համար։ Ուրեմն այս ժամացույցը ունի հնարավորություն 3 տարբեր մեղեդիներով զանգելու ամեն կլոր ժամին։ Դրանցից մեկը ամենատարածվածը Վեստմինստերյան տաճարի ուրեմն մեղեդին է, որը այս պահին ինձ մոտ դրված է, ես ձեզ ցույց կտամ հետո։ Եվ երկուսը, մնացած երկուսը չեմ հիշում, մենք հեսա որ բացենք մի հատ, նայենք այդ ժամանակ կտեսնենք հետևը գրված է։ Եվ նաև ունի հնարավորություն, բացի նրանից, որ ժամը 1 ինքը կարա մեղեդին հնչի եւ դուք իմանաք հստակ ժամը, որտեղ այդքան անգամ դոն դոն տենց գոնգերը հնչում է, դրանից բացի նաև ինչ կա, մենք կարող ենք դնել այնպես, որ 15 րոպեն մեկ էլ, այսինքն ամեն քառորդ ժամ նույնպես ինքը մեզ տեղեկացնի։ Սա շատ հարմար է, կարծում եմ, հատկապես գրասենյակների համար, այն մարդկանց, ովքեր որ ժամով են աշխատում։ Սա, որովհետև համ մեզ է տալիս հնարավորություն զգալու ժամանակի ընթացքը, հասկանալու, երբ ավարտվեց հերթական ժամը, եւ նաեւ մնացած են մարդկանց, ու հետ որ աշխատում են, գնեն գործընկերներ, հաճախորդներ, այցելուներ, պացիենտներ, գիտեմ ոնց, նաեւ ով որպես ովա աշխատում։ Շատ սիրուն մոդել է իրականում, կորպուսը փայտից է ամբողջովին, եւ այդ տպավորությունը, որ ինքը կարծես մեխանիկական է, շատ հավեսն է։ Սա ես գնել եմ Amazon-ով, որովհետեւ, բայց իրա կայքից էլ հնարավոր է գնել։ Ես Amazon-ով եմ գնել, որպես կանոն Amazon-ով ինձ ավելի հարմար է լինում, որովհետեւ փոխադրամիջոցներ իրականացնող կազմակերպությունների միջոցով Ամերիկայից ավելի հեշտ եմ ես բերում այստեղ հասցնում, քան ասենք ինչ-որ ռեգուլյար պոչտայով կամ ինչ-որ FedEx-ով եւ այլն, եթե գնայի հենց Bulova-ի կայքից։ Չնայած Bulova-ի կայքից կարծեմ հենց նահանգներում էլ առաքում կա։ Չգիտեմ, չեմ փորձի, կարծես թե գնային տարբերություն կա, որտեւ Amazon-ում շատ հաճախ լինում են մոդելներ, որոնք ավելի այժան են, քան հենց արտադրողի կայքում, այդ ի նորմալ է, որովհետև հենց նույն արտադրողն է Amazon-ի միջոցով վաճառում։ Այսինքն, երբ որ Amazon-ում դուք ինչ-որ բան եք փորձում փնտրել, գտնում եք, դուք կարող եք տեսնել ով է վաճառողը, եւ շատ հաճախ հենց նույն ինքը արտադրողը
Amazon-ում ինչ որ մոդելներ ինչ որ ժամանակահատվածում ավելի էժանով կարա վաճառի, քան իր կայքում։ Պատճառները շատ տարբեր են, դրա մեջ չեմ ուզում խորանամ, բայց դա հնարավոր է եւ ինձ տենց ավելի հարմար է։ Այսպես մենք կփորձենք դիտարկել ժամացույցը, ես փորձեմ քանդել իրան, ոչ թե քանդել, այլ պատտել հակառակ կողմում, որպեսզի դուք տեսնեք։ Ասեմ ուղղակի, որ ժամացույցը գնել եմ, հստակ չեմ հիշի, մոտավորապես 150 ամերիկյան դոլար արժեր եւ բերելով կարծես թե մի 20 դոլար եւս ավելանում է արժեքի մեջ, բայց սա թերևս երևի ամենաէժան մոդելն է, որովհետեւ կան նաեւ ավելի թանկանոց, ավելի ծանր եւ ինչու՞ չէ նաեւ ավելի սիրուն մոդելներ։ Սա էր ինձ հարմար, նաեւ բերելու առումով, դրա համար այս այն ձեզ ներկայացնում։ Տեսեք, ինքը այսպեսի, ուրեմն տեսեք, պարկացրել եմ ու հիմա չի աշխատում, չի պատկվում, բայց եթե կանգնացնեմ այսպես, կսկսի ուրեմն շարժվել։ Տեսեք, ինչև է, ձեզ ցույց տամ դարձ կողմը, ինքը այսպեսին է, այսպես բացվում է եւ դուք կարող եք տեսնել, որ այստեղ մի հատ սովորական ուրեմն մարդկոց է, որը շատ հաճախ մենք օգտագործում ենք, եւ երկու մեծ մարդկոցներ են, որոնք նախատեսված են, ինչպես ասացի, այս ամենի համար։ Այստեղ բացի դրանից կա նաև ռեժիմ, երբ որ դուք դնում եք, որ ինքը ժամը գիշեր, ժամը 3-ն 11-ից մինչև առավոտյան 5-ից 45 չզանգի։ Այսինքն գիշերային ռեժիմ ունի, որ գիշերը ժամը 1 կամ քառորդ ժամը 1, նայած որ ռեժիմն եք դնել, ինքը ձայն չի հանում, հենց ժամը 11-ն է դառնում։ Իհարկե կարող եք դնել 24 hour-on, այսինքն 24 ժամ, որ ամեն ժամը 1, անկախ նրանից, որ ժամն է, ինքը ծնգա։ Նո, այստեղ նաև տեսեք տարբերակներն են, որ դուք միացնում եք եւ ըստ այդմ կա, տեսեք, Ave Maria Մեղեդինա, որ զանգում է, Westminster-ն է քառորդ ժամը 1 եւ Westminster-ն է պարզապես ժամը 1 եւ կա Bimbem-ը։ So, տեսեք, հիմա փորձեմ ես սխմեմ, տեսեք ձայնը։ Սա Westminster-ն է։ Այս կարմիր կնոպկան, որ սեղմում եք, ինքը զանգում է, որ դուք լսեք ինչ ձայն է։ Այստեղ կա նաև ձայնի կարգավորիչը, բարձրացնել, իջացնել։ Տեսեք, հիմա փոխեմ ես։ Ասենք Ave Maria դրեցի։ Դամնա չէ։ Տեսեք, փոխենք Bimbem-ը դնեմ։ Չգիտեմ, Bimbem ճիշտ է, դա կարող է պետք է լիներ Big Ben, չգիտեմ։ Եթե ինչ-որ մեկը գիտի Bimbem-ը որն է, կարող է սազուտ իմ անգլերենի իմացության հարց ա, չիմացության կամ ինչ-որ բաներից տեղեկ չու լինելու։ Նո, բայց իմ համար իհարկե ամենահաճելին Westminster-ն է եւ ինձ մոտ ինքը դրած է ժամը 1։ Ժամը 1 հնչելու այսան։ Այսան։ Բավականին պարզ առանձնապես դժվարություն չկա իրեն միացնելու, աշխատացնելու հարցում, ամեն դեպքում իր հետ գալիս է նաև ինստրուկտա, որը կարող եք կարդալ եւ բոլոր պատասխանները գտնել։ Փակենք իրան եւ կախենք տեղը։ Ես կախեցի տեղը, հիմա նորից կարող եք տեսնել իրան աշխատանքում արդեն պատի վրա։ Ինչև է սա, թերևս այսքան ժամացույցի մասով, եթե հարցեր լինեն, անպայման մեկնաբանություններում գրեք, կփորձեմ սիրով պատասխանել։ Ցանկանալի ձեր բերել կդնեմ հղումը կայքի, բուլովայի կայքի եւ Amazon-ում այս մոդելի կամ մի քանի այլ տարբերակի հղումներ, որպեսզի հեշտությամբ ծանոթանաք։ Նաեւ եթե ինչ-որ լրացուցիչ տեղեկություններ ունեք կամ կուզենաք որով ինչ-որ նյութով հետաքրքիր ինֆորմացիայով կիսվել այս մոդելի մասին կամ Bulova Clocks-ի մասին կամ ընդհանրապես պատի ժամացույցների մասին, խնդրում եմ անպայման թողեք մեկնաբանություններում, շատ հետաքրքիր կլինի ինձ եւ ինձ թվում է բոլոր ժամացույցասերներին լսել դրա մասին։
Ինչի հետա, ինչի ասա կարևոր, որովհետև ցավոք դեռևս հայալեզու համացանցում բավականին քիչ են ժամացույցների մասին նյութեր, ասեմ ավելին գրեթե չկա, chronomania.am-ը առաջին հայալեզու ալիքն է, edge-ն է ժամացույցների մասին, բայց ասեմ, որ ժամացույցասերներ քիչ չեն ժամացույց իսկապես սիրողները, հասկացողները, գրողները, ովքեր ավելին գիտեն քան պարզապես բրենդերի անունները և ունեն գիտելիքներ նաև ժամացույցների մասին։ Ինչև է, ձեզ շնորհակալ եմ շատ դիտման համար, շնորհակալ եմ ձեր ժամանակի համար, սիրեք ժամացույցներ, գրեք ժամացույցներ, ես դեպքում կախեք պատերի ժամացույցներ, լավ մնացեք ձեզ, լավ ոչ։